Մատեո Գովֆրիլերի 1700-ին ստեղծած Թավջութակով Ալբան Գերհարդն արդեն 30 տարի գերում է մարդկանց հոգիները։ Արժեքավոր գործիքին գովասանքներ չի շռայլում, բայց անբաժան ընկերոջ մասին կատակում է, թե հաջող ամուսնություն է։ 1991-ին Բերլին Ֆիլհարմոնիկի հետ բեմելուց հետո նա իր գերհագեցած ծրագրով Բախի սյուիտներից մինչև 21-րդ դարի կոմպոզիտորների ստեղծագործություններ նվագել է առաջնակարգ բեմերում։ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկի հետ հանդես է գալիս առաջին անգամ։ Հանկեղծորեն զարմացած եմ, թե ինչ հրաշալի նվագախումբ է։ Շատ տաղանդավոր հայ երաժիշտներ գիտեմ և գիտեմ, թե որքան կարևոր է երաժշտությունը ձեր երկրի համար։ Ու նվագախմբային նման բարձր մակարդակի համար իսկապես ուրախ եմ։ Եվ Թոփչյանն էլ չափազանց չկուն է, շատ ստեղծագործ և մեր մոտեցումները հրաշալի ներդաշնակվում են։ Հայաստանի և մեր երկրի հզոր երաժշտական ներուժի մասին պատկերացումներին երաժիշտը հավելում է նաև սեպտեմբերյան պատերազմից ծանր տպավորությունները, երբ հասկացավ, որ իր գոյաբանական անհավասար պայքարում աշխարհի աչքի առաջ Արցախը մենակ է մնացել։ Մշտապես հետևում էի այդ զարհուրելի պատերազմի մասին նորություններին և ինձ սարսափելի վատ է զգում Եվրոպայի լռության համար։ Ես պատմությունը լավ չգիտեմ, բայց գիտեմ, որ այս հրաշալի երկիրը միայնակ մնաց պատերազմում և ամաչում եմ դրա համար։ Բայց այժմ մի զարմանալի ոգեղենություն եմ տեսնում այստեղ և վստահ եմ, որ դուք ուժեղ եք և սա էլ կհաղթահարեք։ BBC Music Magazine-ի մրցանակագիրը և գրամոֆոնի նոմինանտը երաժշտության քարոշչության համար նոր հարթակներ է ստեղծում, սիրում է նվագել երկաթուղային կայարաններում, հիվանդանոցներում, բանտերում, ասում է, երաժշտությունը պետք է լցնի բոլոր հնարավոր տարածքները։ Մեր երաժշտությունը, որ այդքան ուժեղ ու հարուստ է, գրվել է բոլորի համար, այլ ոչ թե միայն ներփակիրտ մարդկանց ու էլիտայի։ Մինչև Երևանյան առաջին համերգը Գերհարդը Խաչատրյան համերգասրահի Լուիզ Մանուկյան Սիմոն սրահում անվճար վարպետության դաս անցկացրեց հայ երիտասարդ տաղանդավոր թավջութակահարների հետ, իսկ համերգային ծրագրում Դվորժակ է և Բեթովեն, նվագախմբի և մենակատարի կատարյալ ներդաշնակության լավագույն վկայությունը։ Մունի Ալեքսանյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։